Մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանը Facebook-յան իր էջում գրել է. Մի քանի բան գրեմ. Պատերազմն ավարտված չէ. Շատ ծանր է, բայց պետք է չկորցնենք մեզ ու չկոտրվենք. Երբեք ամեն բան կորցրած չէ. Մենք կորցրել ենք պետականությունը, բայց 6 դար հետո վերականգնել ենք. Հետո էլի ենք կորցրել եւ էլի ենք ոտքի կանգնել. Չմտածենք, որ մենք հայոց պատմության ամենաբարդ փուլում ենք ապրում եւ մենք ամենամեղքն ենք։ Մեզ բարդ է, բայց հաստատ 20-րդ դարի առաջին կեսն ապրածների տառապանքներին համեմատվել իրավունք չունենք։ Պետք է մտածենք հաջորդ հաղթանակի մասին, հաղթանակների։ Եթե չմտածենք, իմացեք, որ սենց չի մնալու, գլխներից են նստելու էլ ավելի, եթե թողնենք։ Պետք է լինեն արտահերտ ընտրություններ, սենց մնալ չի կարող, բայց իրավիճակի կայունացումից հետո, բայց ոչ հեռավոր ապագայում։ Պետք է ամեն մեկն անի ամեն ինչ, որ մենք խուսափենք քաղաքացիական պատերազմից։ Այսա կլինի աններելի ամեն մեկիս համար։ Այս պահին կառավարությունը պետք է իրեն կոտորելով հասնի հնարավորինս լավ պայմանների այն կետերում, որտեղ պայմանագրում չկա հստակություն։ Օրինակ, Սարհատ Պետրոսյանի մոտ կա քարտեզային այլընտրանքի տարբերակ, որը կարող է եւ աշխատել։ Չգիտեմ, բայց փորձել պետք է։ Կադաստրի պետական կոմիտեի նախկին նախագահ Սարհատ Պետրոսյանը Facebook-յան իր էջում լուսանկարներ է հրապարակել կից գրելով. Ուրեմն արել ենք շատ պարզ բան։ Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբի հրապարակած քարտեզը դրել ենք Google Maps-ի վրա։ Պարզվում է, որ Դադիվանքն ու Տիգրանակերտը մնում են հայկական կամ ռուսական ուժերի տարածքում։ Այն դեպքում, երբ 2-3 օր է մարդիկ ինչ ասես չեն քննարկում, ել չեմ ասում, քանի հոգի է զանգել ասել, արի գնանք խաչքարերը բերենք։ Իհարկե, մեր արածը ճշգրիտ չի եւ կարիք ունի եւս մեկ մասնագիտական եւ ճշգրիտ տեղադրման։ Թող արձագանքեն պատկան եւ կարող մարդիկ եւ մարմինները։ Կուղենք, եթե լինեն ավելի հստակ տվյալներ։ Տարբեր տեղեկատվական սիրում բաներներ եւ լոգոներ տպող պետական մարմիններում չկար մի հոգի, որ նման բան ասեր կամ աներ։ Իհարկե, դեմարկացիան նախ եւ առաջ կադաստրի գործն է, բայց քանի որ այն վերածվել է պրոակտիվ չափագրման լվացքատան, ապա դատարկ սպասումներ չունենք։ Հիմա հաջորդ խնդիրը։ Ամարասը 5 կիլոմետր դուրս է մնում մեր տարածքից։ Ուստի առաջիկա մի քանի օրերին նորմալ բանակցությունների դեպքում հնարավոր է, միգուցե այլ համարժեք տարածք զիջելով, 4-րդ դարին թվագրվող ամարասը հետ բերել։ Պետք է հասկանալ, թե բանակում այն ովքեր էին, որ այսքան տարիներ խոչընդոտել են զարգացմանը։ Դեռ ապրիլյանին պարզ էր, որ հիմնական մեր կորուստները եղել են դրոններից և ճշգրիտ զենքից։ 4 տարի մենք թեթև բզբզացել ենք, շաունակել ենք պատրաստվել հին պատերազմի։ Չնայած որ հետո էլ աչքներից առաջ էր Սիրիան և Լիբիան, ուր դրոններով էր ամեն հարց լուծվում։ Իսկ մենք ոչ միայն նորմալ արտադրություն չենք դրել, լայնածավալ, ոչ հատիկ-հատիկ, այլ նաև հետևություններ չենք արել։ Բոլոր ձայնագրություններից երևում է, որ մեր զրահատեխնիկայի պաշտպանությունը չի ենթադրել դրոնային գրոհ։ Զինվորներին չեն սովորեցրել, որ 50 հոգով միտեղ չկուտակվեն։ Բացարձակ անհոգություն և մեծամտություն, անգրագիտություն և բարդակ բոլոր ոլորտներում։ Եթե սրա վերջը չտրվի, մենք իսկապես կխորտակվենք։ Մենք պետք է դադարենք լինել բարադիների հանրապետություն։ Կրթություն և գիտություն։ Սրանք պետք է բանակի պես առաջնայնություն դառնան և դադարեն լինել բյուջեյում ծուռ վիզ կանգնածները։ Դեռ այսքանը։ Մինսկի խմբի համանախագահները չեն ընդունում հարցը պատերազմով լուծելու Բաքվի և Թուրքիայի մոտեցումը, նախորդին հայտարարել էր Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Հաջողելով Արցախումի ռազմական ներկայության համար Բաքվի ստորագրությունը ստանալու հարցում, Մոսկվան այժմ փորձում է ուժեղացնել իր դիրքերը։ Բաքվի վրա Նախիջևանի սահմանին խոցված ուղղաթիռը կախելով 3 Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչը հիշեցրեց, որ զինյալները, որոնք տեղափոխվել են Ղարաբաղ, չեն անհետացել։ Դրան զուգահեռ Մոսկվան պարբերաբար հղումներ է անում Մինսկի խմբի համանախագահությանը, որից մշտապես դժգոհել են Թուրքիան և Բաքուն։
Նրանք դժգոհում էին, որ խումբը չի լուծում հարցը, իսկ այժմ իրենք լուծել են այն պատերազմով և դրա արդյունք եռակողմ հայտարարությամբ։ Կրեմլի խոսնակն արդյոք ակնարկում է Թուրքիային, որ եթե ԱՄՆ-ն և Ֆրանսիան դեմ են հարցը պատերազմով լուծելու մոտեցմանը, կարող են դեմ լինել նաև պատերազմի արդյունքին և դրա հիման վրա ձևավորված փաստաթղթի հետևանքներին։ Ըստ էության, Ֆրանսիան և ԱՄՆ-ն այդ մասին խոսել են բաց տեքստով։ Ինչ ռազմավարություն է փորձում իրացնել Ռուսաստանը Ղարաբաղում ռազմական ներկայություն հաստատելուց հետո։ Անկարայում ընթացող ռուս-թուրքական բանակցություններն ընդգրկում են Սիրիայի Իդլիբում և Ղարաբաղում իրավիճակն ու տեղակայման պայմանները, ինչպես հայտարարել են կողմերը, եռակողմ փաստաթղթի վերաբերյալ անորոշությունների և իրարամերժ հայտարարությունների պայմաններում։ Սեպտեմբերի 27-ին Արցախի դեմ բռնկված ահաբեկչական պատերազմը հետաձգեց, բայց ավելի թեժացրեց ներքաղաքական աշունը։ Պատճառները հայտնի են բոլորին, կրկնել չարժե։ Հիմա արժեք ունի միայն այն, ինչ վերաբերում է իրավիճակից ելքերին, դրանց հնարավորությանը, նոյեմբերի 9-ին ստորագրված եռակողմ համաձայնագրի բովանդակության և դրա նախատեսված ընթացքի հնարավորինս շրջադարձին։ Թեժաշունն ընդանում է առանց դրա, այսինքն առանց գլխավոր պատասխանների։ Այն, որ վարչապետն ու նրա գլխավորած քաղաքական ուժը պատասխան պետք է տան հասարակության, պատմության առաջ կասկածից վեր է։ Դա որևէ պետության առաջնորդի կամ իշխող ուժի ճակատագիրն է և պարտավորությունը պատասխան տալ երկրի հետ տեղի ունեցող ամեն ինչի համար, առավել ևս անվտանգության համակարգի փլուզման և ռազմական պարտության հայրենիքի կորստի համար։ Մյուս կողմից կորուստը դեռ կասեցված չէ և քանի դեռ ընթացքի մեջ են զարգացումները, հանրային էներգիան և ջանքը պետք է միտված լինի կասեցմանը, ինչ հնարավոր է և ինչքան հնարավոր է փրկելուն։ Այդ իմաստով, եթե դիտարկվում է վարչապետի պաշտոնանկության հարց, ապա այն պետք է դիտարկվի տվյալ դիտանկյունից, ինչ արդյունքի կբերի այն, ինչ ելք կտա, ինչպես կօգնի շտկել վիճակը։ Որովհետև պատասխանատվությունից բխող պաշտոնանկությունը թերևս լինելու է անխուսափելի, բայց ներկայումս մենք հարցերը պետք է գերազանցապես դիտարկենք ելքի փնտրտուրքի համատեքստում։ Այդ առումով հնչում է հայտարարություն, որ նրան կփոխարինի ավելի լավ բանակցող և այդ բանակցողը կկարողանա շտկել կամ փրկել իրավիճակը։ Տեսականում միանգամայն հնարավոր է, բայց այդ չափազանց կարևոր որոշումը կայացնելու համար հանրությանը պետք է կոնկրետություն։ Իսկ որ որոշումը պետք է կայացնի հանրությունը, կասկածից վեր պետք է լինի և թերևս չլինի քննարկման առարկա։ Հետևաբար ով է ավելի լավ բանակցողը, այս հարցի պատասխանն է կազմելու ներկայիս քաղաքական գործընթացի առանցքը։ Կա այդ պատասխանը, եթե ոչ, ապա գործընթացը կորցնում է իր ամբողջ հանրային պետական նշանակությունն ու արժեքը, քանի որ չի առաջարկում ելք։ Ընդ որում հարցն անգամ ճանապարհային քարտեզը չէ, ինչպես, երբ և այլն, այլ ընդամենը ովը, ով հասկանալու համար առաջարկի լրջությունն ու քաղաքական բովանդակությունը։ Երևանում երկու օր ծավալվող բողոքի ընթացքը դեռ զուրկ է այդ կոնկրետությունից, ինչը ինքնին խնդիր է քաղաքական իրողությունների համարժեքության առումով։ Ավելին չկան նաև այլ կոնկրետ առաջարկներ, որոնք ցույց կտան իրավիճակի փոփոխության ուղիներ։ Այդ ամենով հանդերձ, մի բան թերևս հստակ է, որ Հայաստանն այսօր ունի երկու կենսական հրամայական՝ թույլ չտալ ներքին ապակայունություն և իրավիճակի անկառավարելիություն, և միևնույն ժամանակ Արցախի և Հայաստանի անվտանգության և ճակատագրի անգամ 1 սանտիմետր փրկելու համար կանգ չառնել որևէ քաղաքական հնարավորության, անգամ արտահերտ ընտրության առաջ։ Ռուսական Վարգոնզո Տելեգրամ ալիքը հայտնում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ռուսական խաղաղապահ միավորմանն է դիմել դեպի Շուշի մուտք ապահովելու համար։ Քանի որ քաղաք տանող ճանապարհները գտնվում են հայկական ուժերի վերահսկողության տակ, ինչպես հայտնի է եռակողմ տխրահրճակ համաձայնագրից, հայկական և ադրբեջանական զինուժը մնում է այնտեղ, որտեղ կանգնած է։ Դա նշանակում է, որ ռուս խաղաղապահները չունեն դեպի Շուշի ճանապարհ տալու պարտավորություն, չկա այդպիսի որևէ դրույթ այն համաձայնագրում, որ ստորագրվել է։
Telegram ալիքը հայտնում է, որ իհարկե ադրբեջանցիները քաղաք մուտք ունեն այն, այսպես ասած, անտարային ճանապարով, որով հասել են եւ սկսել են մարտերը Շուշիի համար։ Այդ մարտերն ընդհանրապես պատերազմի թերևս ամենախորհրդավոր դրվագներից են, ինչպես է հաջողվել չունենալով նորմալ ճանապար հասնել Շուշի, ընդ որում զրահատեխնիկայով եւ սկսել քաղաքի համար մարտ եւ վերցնել քաղաքը։ Շատերն են նշում, որ Շուշին հանձնելը ռուս խաղաղապահների մուտքի պայմանն էր։ Պատերազմը կանգնել է Շուշիից հետո, սակայն այդ առումով շատ բազմիմաստ իրավիճակում։ Փաստորեն Ադրբեջանը չունի դեպի Շուշի տանող ճանապար։ Ռուս խաղաղապահները չունեն դա ապահովելու պարտավորություն, որովհետև պատերազմող կողմից զորքերը մնում են այնտեղ, որտեղ կանգնած են։ Տպավորություն է, որ Շուշիի համար ավարտվել է ակտիվ ճակատամարտը և սկսվում է պասիվը։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը գրել է. Մեր բանակը, մեր զինվորն անհավասար և անարդար պատերազմում կանգնեցին մինչև վերջ։ Նրանք միայնակ հերոսաբար կռվեցին մի քանի երկրի բանակների դեմ, դիմակայելով առջևից թշնամու, թիկունքից թուլամորթների և դավաճանների հարվածներին։ 2018-ին մենք անհավասար պայքարում հաղթեցինք պետության թալանչիներին, որպես քաղաքացի ուղղեցինք մեր մեջքը, որովհետև հավատացինք մեր հաղթանակին և չընկրկեցինք նրանց դիզած միլիոնների և ուժի առաջ։ Որպես պետություն և ժողովուրդ մենք կուղենք մեր մեջքը և կհաղթենք ամբողջ աշխարհին միայն մի պարագայում, եթե մեկ մարդու նման հավատանք մեր հաղթանակին, հաղթահարենք մեր վախերը, արմատախիլ անենք մեր միջի դավաճաններին և չընկրկենք ոչ մի ուժի առաջ։ Սիրելի արցախցիներ, մի հրկիզեք ձեր տները։ Հայ ժողովուրդը պետք է իր տունը պաշտպանող լինի, ոչ թե հրկիզող։ Մենք կհաղթահարենք մեր ներքին խնդիրները, կուղենք մեր սխալները և դուք կվերադառնաք ձեր տները։ Մենք դա կանենք բոլորս միասին, ամենօրյա քրտնաջան աշխատանքով այնքան, որքան պահանջվի։ Մենք որպես ժողովուրդ և պետություն կուղենք մեր մեջքը։ Հայ ժողովուրդն այլևս երբեք 1915 թիվ թույլ չի տալու ամբողջ աշխարհի անտարբեր հայացքի ներքո չի ցեղասպանվելու։